Կառավարության նիստը սկսվում է հանրությանը խուճապի մեջ գցած գազալցակայինների թեմայով։ Մինչև գործադիրի կանցնի օրակարգի հարցերին վարչապետին հետաքրքրում է ոլորտի պատկերն ու պայթյունների պատճառները, խնդիր, որ մտահոգում է բոլորին։ Ինչ է ապում դրանց անվտանգությունն ապահովելու ուղղությամբ։ Բան վարչապետ, ես ուզում եմ զգուցել առաջին հերթին, որ տվյալ գազալցակայանը մեր կողմից 6 ամիս առաջ ստուգանվել է 1 միլիոն դրամ, այնտեղ եղել են բազմաթիվ թերություններ, որ պետք է վերացնեին, սակայն չեն արել։ Ես երեկ արդեն հանձնարարել եմ բոլոր գազալցակայանների տարվող աշխատանքները ավելի ակտիվացնեն, որ ես ձեզ արդեն ներկայացնեմ, ինչ աշխատանքներ կան այնտեղ, բոլորը որտեղ կլինեն թերություններ, ես ձեզ անձամբ կզեկուցեմ, և եթե կարիքը լինի դրա շահագործումը, մենք դրանց շահագործումները կդադարեցնենք։ Ես հանձնարարում եմ անվտանգության ռեժիմը ստատ խիստ վերահսկել, դա շատ կարևոր է։ Վարչապետի մյուս հանձնարարական ուղղված է ոչ միայն տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարին։ Գյուղատնտեսության նախարարի հետ համատեղ Արմեն Երիցյանը պետք է ներկայացնի հակակարգտային կայանների վիճակի վերաբերյալ հաշվետվությունը։ Հաջորդ կառավարության նիստին միասին քննարկեք և ոնց որ ունենք նաև հիմքերը, ծրագիրը կա, զեկուցեք մեզ, քանի հակակարգտային կայաններ է պետ մեր երկիրը նաև գյուղատնտեսական այդ վայրեր փակելու համար։ Հանրարժություն և ես նաև ցանկանայի պարոն Կարապետյան, որ նաև այդ կարգատարության հետևանքների մասին տեղեկանք նաև ներկայացվեր հաջորդ կառավարության նիստին կառավարության բոլոր անդամներին։ Ֆինանսների փոխնախարարի ներկայացրած բյուջետային հատկացումների վերաբաշխման վերաբերյալ հաշվետվությունն առիթ է կառավարության անդամներին հիշեցնելու, որ իրենց գործողումների մեջ լինեն առավել զուսպ։ Առաջարկում է կատարել բյուջետային հատկացումների եռամսյակային վերաբաշխում։ Արտասահմանյան պաշտոնական գործողումները նախատեսված ծախսային հոդվածի տարեկան գումարից 60 միլիոնը տեղափոխելով առաջին կիսամյակ անփոփոխ թողնելով այդ ծախսային հոդվածով նախատեսված տարեկան մեծությունը, առաջարկությունը պայմանավորված է առաջին կիսամյակում այդ ծախսային հոդվածով նախատեսված ծախսերի լիարժեք կատարումն ապահովելու անհրաժեշտությամբ, խնդրում հաստատել։ Առիթից օգտվելով նաև ուզում եմ ասել, որ պետք է մենք կրճատենք գործողումները, իհարկե քննարկենք որոնք որ իրոք կարևոր են, դե անպայման գնան մեր պատվիրակությունները, բայց եթե կարևորությունը ավելի քիչ են նվազեմ, կարծիքով մենք մերժենք, նաև աշխատակազմի նման հանձնարարական։ Կառավարության այսօրվա նիստը մասնավորեցրել է Հայփոստը։ Ընկերության մասնավորեցումը կնպաստի Հայաստանի Հանրապետությունում փոստային կապի ոլորտի զարգացմանը, անձինս այդ ոլորտում իրականացվող նոր ներդրումների, նոր ժամանակակից սարքավորումների և տեխնիկայի ներդրման, ֆիզիկական ենթակառուցվածքների վերականգնմանը և արդիականացմանը, ինչպես նաև կիրականացվի սոցիալական ծրագրեր։ Նորոգված փոստային բաժանմունքների թիվը նախատեսվում է հասցնել 500-ի։ Ձեռք կբերվեն նաև փոստային մեքենաներ, ինչը հնարավորություն կտա սպասարկել Հայաստանի բոլոր բնակավայրերը։ Քրիստինե Սուքեսյան, Արթուր Սուքեսյան, Էպիկենտրոն։